Առել եմ դամբուլ հոկտեմբերյանցի գերել էին, քաշել ենք են, ես էլ բան բաղի տանձա, ես էլ ժամանակը քաշել ենք։ Մարցեցի Գալստյանները ձմռան պատրաստությունների մեջ են, տնական օղու տարվա պաշարը լրացնելու գործը ձեռքի հետ արվողների շարքից է ու առանձնապես բարդ չէ։ Արաղը մենք չենք վաճառում, օգտագործում ենք մեր տնտեսության համար։ Տղիս ընկերներն են գալի, իմ ընկերներն են գալի, մարդիկ են գալի, հավաքում ենք, խոտ ենք բերում, ծախսը մենք էլի։ Հիմա ես մի ամսը ինչ քաշեցինք, նանից հետո կռուգլի տարին մենք օգտագործում ենք այս օղին, չենք վաճառում, որովհետև թանգա, չենք կարող վաճառենք։ Մեր մաքուր արաղը վաճառենք, գնանք պետականեն սպիրտն առնենք, չի լմ էլի, ձեռք չի տալի։ Մեծ ընտանիքի համար եփութափը օգնող ձեռքեր է պահանջում, որոնց պակասը տիկին Ալիսան չի ունենում։ Դիմացից հարևանուհին վառարանի ծուխը տեսելու եկել է օգնության, գյուղում դա պարտադիր է, ասում է։ Հարյահաս ենք, հարգանքով ենք, բոլորս մեկս մեկիս օգնում ենք, ինձ թվում է դա ճիշտ է։ Հիմա մի բան չկա, խանութ չեմ գնում, մի վրա սուսանուն ես, հա, ես կունենամ, ես կտամ, մենք շատ հարևանասեր ենք, չգիտեմ, մեր գեղաթենց է, մենք մոտիկ ենք իրար հետ։ Տիկին Ալիսան էլ պարտքի տակ չի մնացել, օգնել է, գործն արել, ավարտել են, պահածոների մի մասն էլ արդեն հասցրել են քաղաք ուղարկել, գյուղում այդպես են միասին պատրաստում են, միասին ուտում ու համերաշխ ապրում։ Չանենք, բա մեր երեխեք ինչ ուտեն, սաղ ձմեռը ինչ տեն ուտիլ ապրիլ, դե չանենք, կարող քաղաքում չլի, բայց գյուղերում կահլա։ Տիկին Ալիսան ու պարոն Սասունն իրենց արդար քրտինքով մեծ չարչարանքով տուն տեղ են դրել, ոչինչից ստեղծել ամեն ինչ։ Սասունն անասնաբույժ է, իր գործի իսկական նվիրյալ, տարիներ շարունակ չնչին աշխատավարձով ու անգամ առանց դրա է աշխատել, սիրել ու կարևորել իր գործը։ Ով ինչ ասում է, փոքր երեխուպես վազեմ տալի լսեմ, ձև չկա, գիշեր ցերեկ ես հեռախոսը չի անջատվում, եթե իրանք անջատմել են, ես հետ եմ զանգում, դա պարտականություն է, որ ես կատարեմ, ես մեծ գումար չեմ առնում, չեմ վաստակում, բայց ժողովրդին խելոք լսում եմ, փոքր երեխուպես։ Զինվորական ծառայությունը ֆիննական ծոցում անցկացրած պարոն Սասունի առաջ դրսում մնալու, աշխատելու մեծ հնարավորություններ էին բացվել, բայց նա խնդրեց հայրենի փոքր գյուղն ու փոշման չէ։ Ինքը տանն ալել, ես դրսում եմ ալել, աշխատալ ենք, աշխատանք չկար այն ժամանակ, այն 90-ական թվականներից հետո, գնենք անտար զագատովկեն, աշխատենք, չնչին կոպեկնի վաստակենք, օրը 1000 դրամ հազիվ են ժամանակ տուն բերենք, ու ապրել ենք էլի, այն պայմաններըմ ընդով վատ ենք կրել, բայց դե պահել ենք, խոզ ենք պահել, ոչխար ենք պահել, ամեն ինչ պահել ենք, մենակ խոշորն էլի արդարացնում իրան մեզ մոտ, կտրված ենք, շուկայից կտրված ենք, լավ գյուղա, վատ գյուղ չի, հին գյուղա, լավ գյուղա, վատ չի, բայց շուկայից կտրված ենք, ոչ մի տրանսպորտ չի գնում, պետք է մենք պապուտնի տրանսպորտ վերցնենք, որ գնանք, մենք չունենք, ամեն ինչ դժվար է, ոչ թե մենակ ինձ համար, իմ հարևանը հիմա էլ, այն մեկը հիմա էլ, բոլորը հիմա էլ, մի հատ մարշուտն էլ չի կա, չի աշխատում գյուղում, դաժե, բայց դե էլի մենք մեր գործը յոլա ենք տանում։ Խնդիրները գյուղում շատ են, հարմարվելն էլ գնալով դժվարանում է, մանավանդ ջահելների համար, ասում են ամուսինները, որ ամեն տարի հարևան են ճանապարհում քաղաք։ Որ ասեմ, թաղը մարդ չի մնացել, որը քոչեց գնաց քաղաք, որը չէ, բայց էլ էլ ա։ Միայն մի հարևանս գնացել ա, իր երեխեքը լրիվ գիրովական են, նա արդեն ինքը եկացավ գնաց, ասավ իմ ստեղ մնալը պետք չի, իմ երեխանց մոտ։ Ընդհանրապես շատ են տենց մտածում։ Մի նկա Ռուսաստանա գնամ, մի նկա աշխատանք չկա, ես իմ աշխատանք չկա, մեկ իրանց մար ոնց որ մի բան գտնեմ են գնեմ էլի։
Գալստյանները գյուղից գնալու միտք չունեն, հող ու ջրին կպած են, տնտեսություն են զարգացնում, դժգոհելու առիթ չեն տեսնում։ Անասնապահությանը զուգահեռ մեղվապահությամբ է զբաղվում պարոն Սասունը, որ սիրում է անընդհատ կրկնել. Գյուղացին խելք ունենա, սոված չի մնա։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր Անգյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։